Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Բարև ձեզ, բացման խոսք որպես այդպիսին չունեմ, բայց կուզենայի նաև նշել, որ շարժման հայտարարումից 6 ամիս հետո մենք տեսնում ենք ակտիվ աճող շարժում, որը դրական սպասելիքներ է բերել հայկական հասարակությունում, այն սպասելիքները, որ ինչ որ ժամանակ մեր հասարակությունը արդեն չուներ։ Եվ դա կարծում եմ մեր ամենակարևոր ձեռքբերումն է, որ ակտիվացող հույս կա մեր հասարակության մեջ։ Խնդրում եմ, եթե հարցեր կան, տվեք։ Շնորհակալություն, խնդրեմ ներկայանալ և ձեր հարցը ուղղել։ Արփինե, Ալֆա Նյուզ։ Շնորհակալություն, պարոն Կարապետյան, հարցս ձեզ եմ ուղղում։ Սամվել Կարապետյանի ուղերձում այսպիսի մի միտք կար. մենք ձևավորում ենք սկզբունքորեն նոր քաղաքական ուժ և նոր առաջնորդություն։ Ես խնդրում եմ, որպեսզի մանրամասներ հայտնեք, թե այդ քաղաքական ուժի նախ անվանումը, արդյոք այդ քաղաքական ուժը ստեղծվում է ընտրություններին մասնակցելու նպատակով, ինչ առաքելությամբ, և նաև առաջնորդության հետ կապված, առաջնորդը Սամվել Կարապետյանն է, ով է լինելու վարչապետի թեկնածուն, խնդրեմ։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Առաջնորդի հետ կապված ես կրկնում եմ մեր այն կարծիքը և այն հայտարարությունը, որ առաջնորդը կլինի ընդունելի և ընկալելի մեր հանրության համար։ Իսկ անունը մենք կհրապարակենք քաղաքական ուժի ստեղծման հայտարարության օրը։ Մյուս հարցերը, անունը, քաղաքական ուժի անունը և նաև քաղաքական թիմի վարչապետի թեկնածուի անունը մենք կհրապարակենք տարվա սկզբին քաղաքական ուժի ստեղծման համագումարի ժամանակ։ Բայց ակնհայտ է, որ ընտրություններին մասնակցություն ունենալու։ Միանշանակ։